Ավելի հաճելի հերոսը երախտապարտ աշխատանք, քան այն, որ ջանքդ ու եռանդդ ներդնում է սերուներին կրթելու, դաստիարակելու, լուսավորելու գործի, չկա։ Դա մանկավարժի կերպարն է, որը դարեր ի վեր եղել է բոլորի սիրելին։ Իր կոչմանը նվիրյալ Անուշավան Ադամյան այդ անխուճ մշակի ուսուցչի համբավը վաստակեց երկար ու ձիկ աշխատանքով, որի պայծառ ճրագը անգամ ծերության մեջ չի խամրում։ Այս աղոտ կյանքում անցյալի թողած ապրումները, նվաճումներն ու հուշերը կարծես լույս լինեն ընթացող ճանապարհին։ Այսօրվա մեր հերոսը ջերմությամբ է հիշում մանկության, պատանեկության, բեղուն աշխատանքից կուտակված ամեն մի դրվագը, անսահման սիրով ու հարգանքով խոսում այն ուսուցիչների մասին, ովքեր դպրոցական նստարանից իր մեծ սերներ արկեցին կրթության նկատմամբ, ինչն էլ դարձավ պատճառ, որ Անուշավան Ադամյանը, հրապուրվելով նրանց աշխատանքով, շարունակեց այդ երախտապարտ գործը։ Իմ դասատուները պատմության դասատուն և գրականության դասատուն լավ մանկավարժներ էին։ Ես վերջին հրապուրվեցի դրանց մասնագիտությամբ և այլն, և հարմար գտա բացատրել ու դալով ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետին։ Եվ վերջը դրանից հետո վերադարձել նորից Ղապան, նա ինձ նույնց առաջարկել էր Կոմսոմոլի քարտուղարտել, բայց ես չեմ ունացել, նշանակել եմ նախ Շրվենացի դպրոց։ Շրվենաց գյուղը, որտեղ և հասակարավ մեր հերոսը, առաջին առանձնանում է իր դպրոցով։ Կրթության ու լուսավորության դարպրոց համարվող այս օջախում դաստիարակվել են շատ նշանավոր մարդիկ։ Հայրենի գյուղի, դպրոցի մասին Անուշավան Ադամյանը պատմում է ոգևորությամբ, որի ճրագը վառ մնաց նաև իր ջանքերով։ Շուրջ 15 տարի տնորինեց դպրոցը, անբարած գիտելիքներն փոխանցեց աշակերտներին, աշխատեց անմնացորդ նվիրումով։ Շրվենացի դպրոցը յուրահատուկ էր առաջերդին իր դպրոցական շենքով, որ եզակ էր այդ տարիներին մի դարի դիմացային դպրոցը լուսավորության մասին, դասասենյակների լուսավորության մեծության և այլ։ Եվ իհարկե մանկավարժներին, մեր դպրոցում աշխատում էին լավագույն մանկավարժները, Ղապանում դեռ նման մանկավարժներ չկային ինջալուց, մեր Բեխից, Ղարաբաղից եկող մանկավարժները լավագույններին էին իհարկե։ Նա հեշտությամբ էր աշխատում երեխաների հետ, քանզի որդեգրել էր սիրով ու ջերմությամբ աշխատելու սկզբունքը։ Ես դժվարություն չեմ զգացել, իմ երեխաներն էին, որոնց սիրում է անսահման, դիմացս նստած յուրաքանչյուր երեխային ցուցաբերում անհատական մոտեցում, ասում է մանկավարժը, ում տարիներ հետո էլ նույն ջերմությամբ ու սիրով են հիշում։ Դե իսկ ուսուցչի ամենամեծ պարգևը իր աշակերտի հաջողությունն է, պատրաստ նրա ամեն մի նվաճմամբ ուրախանալ ու հպարտանալ։ Անուշավան Ադամյանի շնորհիվ բազում աշակերտներ հասան հաջողության, ովքեր այսօր էլ գնահատում են ուսուցչի արժանի գործը։ Ավարտել եմ Շրվենացի միջնակայք դպրոցը, մեդալակիր եմ եղել, օրոք Ընկեր Ադամյանի տնօրենը ինքն է եղել, աշակերտել եմ իրեն, պարապել եմ հայոց լեզու և պատմություն առարկաները, շատ գոհ էինք իրենից, միաժամանակ եւ վախենում էինք, եւ խիստ էր, եւ շատ գրագետ լավ մարդ էր էլի դպրոցում։ Ես որ մեդալակիր եմ եղել, դա ես չեմ մացել, ես մեդալակիր եմ լինելու, վերջապես մի օր, ասենք վերջին քնության ժամանակ, վերջին քնության ժամանակ, առաջին քնության ավելի ճիշտ, եկավ, ասես դու մեդալակիր գրավոր ես գրելու, մնացի զարմացած, Ընկեր Ադամյան, ինչպես ես մեդալակիր գրավոր եմ գրելու, թե հա, մի վախեցի, դու մեդալակիր գրավոր ես գրելու, և ես գրեցի հանուն իրեն։ Մեղմ բարի ուսուցիչը մանկավարժությունից զատ ուներ նաև ստեղծագործելու մեծ ձիրք, թղթակցեց պղնձի համար թերթի խմբագրությունում, տեղական ու հանրապետական մամուլում լույս տեսած հոդվածներն ու ակնարկները Անուշավան Ադամյան ստորագրությամբ պատմում են մանկավարժների անձնվեր գործնեության մասին։ 20 տարի ղեկավարել է Կապանի կրթության աշխատողների արմիության նախագահի պաշտոնը, ամեն ջանք գործադրել այդ ոլորտի լուսավորության համար։ Եղել է թերուսների իհարկե, բաստովումներ, բոլորին չեմ կարողացել իհարկե ժամանակի սանատորիա ավարտել, ասենք հանգստյան տոն և այլն, եղել են այն նեղացողները, երբեմն պրոֆսայզ նախագահ փոխտանուց հետո երբ ասում էր իմ բաժինն է տուն եղել, ես թույլ չեմ տալ, որ նման բան կատարվի իհարկե, և կոլեկտիվներից դա ոչ մեկի նման բանով ինձ չմեղադրեց, ես կամավոր դիմեցի վերջին կետավոր արտել
չարունակել պետք չէ աշխատանք։ Կարևորել եմ սերը, դպրոցի նկատմամբ, երեխայի նկատմամբ, շահաբանի իմ աշխատողի նկատմամբ։ Ապրածդ տարիները պետք է այնպես լցնես, որ կյանքիդ մայրամուտին հիշելով անցյալը հագեցնես ծարավդ։ Թվում է, թե իր կենսագրությունը Անուշավան Ադամյանը արդեն ստեղծել է, սակայն դեռ փնտրումների մեջ էր, անավարտ առաքելություն ուներ։ Երկար ջանքերի, մտորումների, զրկանքների շնորհիվ ծնվեց Կապան կրթության ոսկեդար գրքերը։ Լույսի, մտքի, գաղափարի, հույսի ու հավատի սերմացան ուսուցչի կերպարը թողնելով ամեն մի էջում։ Հավաքել, պատմել, հիշել ու վերհիշել բոլորին անշուշտ հերոս աշխատանք է արժանի երախտիքի։ Տեղեկություններ հավաքել եմ կրթության վարչությունների բոլոր տվյալներից, հետո կային ամենտարի մացաներ են կազմի, այլ բոլոր սիշների, կային իհարկե կենսագրական ենտեղեց է հերց է, հետո մեկ էլ հոշերից, անագոստների իմ ուսիշների մի մասի, ուներ ես վերցել եմ ուժերից, իմ ուսիշների ճանաչված նիշանով եղան։ Եվ իհարկե հացել եմ դուրուսները, տեղում ծանոթացել նրանց աշխատանքի, նրանց վերջի, դասեր եմ լսել շատ եղել եմ։ Եկ գտել եմ, հարմարը գտել եմ, ում կարել է ներկացնել, համարյատ ուսիշների մոտարպես 50% ես ներկացել եմ գրքում, նույնիտ նեղացողների եղել, ովքեր ասենք չեմ հասել, էր չեմ անձ ներկացնել։ Տարածաշրջանում ինքը շատ հայտնի հանձնավորություն է, հայտնի է իր դպրոցի տնօրենության տարիներից սկսած, երբ որ տնօրենել է Կապանի Շևենաց Գյուղի միջնակարգ դպրոցում, այնուհետև բեղուն գործունեությունը ծավալել Կապանում, Կապան բրոնզի համար, հետո Կապան թերթի խմբագրությունում, Լուսաշխի շրջկում երկար տարիներ գործունեություն է արել եւ այդ ընթացքում հաղորդակցվել է Կապանի մանկավարժության հետ եւ դրա արդյունքը ստացվել է նա երկու հրաշալի գիրք ստեղծագործությունները Կապանի 20-րդ դարում մանկավարժական մտքի պատմության վերաբերյալ։ Այդ գրքի վերաբերյալ ասեմ, որ երևի կրթության մասին գիրք, գիտական ու մանկավարժական ստեղծագործություն է, որ դեռևս չգիտես ինչու այնպես չի գնահատված, ընդունվում է հասարակության կողմից շատ մեծ ձևով։ Ես կարծում եմ այդ գրքի արժեքը ավելի ուշ կգնահատվի, որովհետև այնտեղ պարփակ ձևով վերջին մեկ դարում Կապանում կրթության բնագավառի, գիտական, մանկավարժական մտքի բնագավառի բոլոր գործունեությունները շատ հրաշալի լուսաբանված են։ Աշխատելու տարիներին ես ված չէի աշխատում ջայլոց, ինձ հարգում էին շատ, բայց գրքերից հետո ինձ ավելի շատ հիմա են հարգում ինձ, որ 5 տարի արդեն չեմ աշխատում, բայց առաջի հարգանքով վերջի, ովքեր իհարկե գրքեր ունեն և ունեն, նրանք հիմա ավելի շատ են հարգում, քան աշխատելու տարին։ Աշխատելու տարին լինում իթերություններ, ասենք վերջի, պրոֆսայզներ, ասենք ուսուցիչներն հարգում ենք սանատորիաներ և այլ, մեկի որ չէին կարողանում, ուրեմն դա ինձ չէր կարող չհարգեր իհարկե, բայց այդ գրքերը հնարություն տվեց, որ մեզ իմ հարգանք ավելի մեծանա, որ ինձ համար դա չի արժեքում։ Գրքի լույս ընծայումը շատերին ոգևորեց, դառնալով Կապանցուն սրտամոտ ու հոգեհարազատ մի մասունք։ Հեղինակին գիրք հուշապատում գրելու խորթատուն ու ոգեշնչողն առաջինը եղել է կինը, Սրփուհի Գրիգորյանը։ Անուշավան Ադամյանը այսօր ամեն վարկյան է զգում կողակցի պակասը, հուշերի անթարամ ծաղկին։ Ընդոն ես ստեղծել եմ ավարտելուց մի քիչ ոչ իհարկե, ես ներողություն, թե ճիշտ էր, թե սխալ էր, ես իր արվեցի իմ աշակերտու, ճայլերին անից իհարկե ինչ քանակության, ամուսնացա, ձետ միասին աշխատեց դպրոցում, մանկապարտեզում, շատ հեղինակություններ գրքում կայմ ինչ այլ ցարգում են կոլեկտիվ եւ այլ, երբեմն ես որ նախագահ եմ, ինքան չեն հարգում ինձ, ինձ ճանաչում են նաեւ կնոջից միջոցով, ինչքան հարգանքով, ինչքան ուշադիր երեխաները կոլեկտիվ եւ այլ։ Վերջերս ընթերցողի սեղանին հայտնվեց նաեւ Անուշավան Ադամյանի Շրվենաց գյուղի մասին պատմող գիրքը։ Այն արևը, որը ջերմացրել է հեղինակին, ջուրը, որը հագեցրել է ծարավը, հայրենի գյուղին է եղել։ Ու նա հոգու պարտք համարեց գյուղի անցյալ ու ներկան կամրջելով ծնունդ տալ այս գրքին։ Հապանում կան գյուղեր, որոնք մի քանի գյուղեր իհարկե, որոնք իրենց գյուղերի պատմությունը գրել են արել, օրինակ Վաչագանը, Դայլան, Արծվանիկը, մեկ էլ մեզ մեր մոտիկ, գյուղի մոտիկ Խլաթա գյուղ կա, Խլաթա, լսել եք, թե չէ, այդ Խլաթա գյուղը մի
հասարակ դպրոցներ, որը վարել է միջազգային, բայց գյուղացիները փող են հավաքել նրանց մեծ խումբը Լենինգրադում և հովանավորել են իրենց գյուղի բանը պատմությունը գիրքը միջալած։ Եվ հագի դա ինձ բարի նախանձով լցվել է գավային, ինչու մեր դպրոցը, որը ճանաչեց ապանում առաջին տիպային դպրոցներ, բայց մենք վերջը հովանար չունենք, իհարկե ունենք, իհարկե ժամանակի մահացել են, մեկը կար մեր գյուղի պապիկի մեծ մարդեր է Սարգսյանը, նրա տան գյուղի բանկի կառավարիչ է Երևանում, խնդրել է, որ մեզ օգնի, էլի վերջի նամանկությունը մեր գյուղում անցկացել, բայց չկարացան, իհարկե ստիպված գյուղապետը, որ նախանձախնդիր էր, կինը չէ մեր գյուղի գյուղապետը, նախանձախնդիր կերպով հնարավորություն գտան և հովանավորեց։ Նսիրան համարում եմ ոչ թե մեր գյուղի, այլ ընդհանրապես Սյունիքի մեծագույն հայրենասեր մարդկանցից մեկը, որը մեծ հետք է թողել։ Երկար տարիներ աշխատել է մեր գյուղի դպրոցում, այսինքն գյուղապահպանության գործում մեծ նմա ունի, հագին սերունդներ է դասիրակել, հետագայում տեղափոխվել է Ղափան, աշխատել է Կապանթերթում, լրատվությամբ, հոդվածներով հանդես է եկել, ակտիվ քաղաքացի է եղել, մի խոսքով, և արդեն ծերունական տարիքում ես գտա, որ մեր գյուղի պատմությունը, եթե պիտի գրի, կարող է գրել միայն Ընկեր Ադամյանը։ Եվ խնդրեցի, համոզեցի իրեն, այդ ծանրությունը ինքը վերցրեց ու արդյունքը այս գիրքն է, որը մեր գյուղի փաստորեն ծննդատանն է։ Որպես անհատ բնորոշ գծեր ունի, շևենանցին էին բնորոշ, մեր բնության նման մեղ մեղ հանդարտ։ Ժամանակը իր սլացող տարիների մարշն է նվագում։ Անցավար այս մեղեդու ներքո մանկավարժը օրը լցնում է թոռների, հարազատների ջերմությամբ, անգամ այս տարիքում անբաժան չմնալով գրքից, անդադար կարդում է, հիշում ու վերհիշում։ Անուշավան Ադամյանը կանգնեցրեց մի հուշարձան, որի առջև խոնարհվելու է նաև գալիքը, քանզի մարդ իր գործով լուսավոր հետ կթողնի իրենից հետո։